Ֆրանսիայի նախագահ Մակրոնը, ով կանգնած է ընտրությունների առաջ, կարող է կորցնել իշխանությունը։ Զելենսկին, ով այս պահին դիմակայում է ռուսական բանակին, չգիտի, թե իշխանությունը կկորցնի, թե չէ։ Սակայն կամի նախագահ, ով դեռ այդքան էլ չերևացող, բայց իշխանությունը կորցնելու շատ ավելի մեծ վտանգի տակ է, քան նրանք։ Դա Թուրքիայի նախագահ Էրդողանն է, գրում է քաղաքական վերլուծաբան Բոբի Գոշը։ Էրդողանը փորձում է օգտագործել իր հարաբերությունները Վլադիմիր Պուտինի հետ որպես լծակ Թուրքիայի արևմտյան դաշնակիցների հետ հարաբերություններում, սակայն նա ստիպված է միանալ ՆԱՏՕ-ին Ուկրաինայի վերաբերյալ, եթե իհարկե ցանկանում է արտոնություններ, որոնք բխում են ՆԱՏՕ-ին անդամակցությունից։ Էրդողանի հրաժարումը միանալ արևմտյան դաշինքին Մոսկվայի դեմ խիստ պաշտամիջոցներ սահմանելու հարցում շատ թանկ կնստի Թուրքիայի կառավարության վրա, չեն կարողանա հետագայում արդարացնել իրենց այդ քայլը, կարելի ասել արդարացում չի լինի, նշում է Գոշը հավելելով։ Իբր քիչ է, որ չի միանում հակառուսական պաշտամիջոցներին, մի բան էլ Էրդողանը Պուտինի օլիգարխ ընկերներին հրավիրում է Թուրքիա իրենց սուպեր զբոսանավերն ու կանխիկով լի ճամպրուկները երկրում պահելու համար։ Որքան երկար ձգվի պատերազմը, այնքան ավելի դժվար կլինի Թուրքիայի համար պահպանել չեզոքություն։ Էրդողանը կհայտնվի դաշինքի լուսանցքում, և սա այն ժամանակ, երբ թուրքական տնտեսությունը հայտնվել է խորը փոսի մեջ։ Թուրքիայի ղեկավարները շատ լավ գիտեն, որ ստիպված կլինեն քաղել այն բարիքները, որ ցանել և շարունակում են ցանել պատերազմի ժամանակահատվածում, այնպես որ կարելի է ասել Էրդողանի վիճակը շատ ավելի ծանր է այս պահին, քան որևիցե մեկ այլ երկրի առաջնորդի, նույնիսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու, նշել է Գոշը։ Զելենսկին հատուկ հայտարարություն է արել, եթե Ռուսաստանը ոչնչացնի Մարիուպոլը պաշտպանող ուկրաինացի զինվորականներին, ապա հետագա խաղաղ բանակցություններն անհնարին կդառնան։ Մենք տարածքների և ժողովրդի առևտուր չենք անում, Ուկրաինան ցանկանում է հրադադար հաստատել, որպեսի վերցնի վիրավորներին, կանանց ու երեխաներին, բայց դա կախված է Ռուսաստանի կամքից, ասել է նա։ Ազգագրագետ Հերանուշ Խառատյանի կարծիքով ռուսաստանյան հասարակության մեծ մասն իր աջակցությունն է հայտնում երկրի իշխանությանը մի քանի պատճառով, որոնց թվում է բռնաճնշումներից վախը, բայց պատճառներից կարևորը համոզմունքն է, որ ռուսական կայսրության մեջ մտնող բոլոր տարածքները ի վերջո իրենց երկրի մասն են։ Պատմաբանը վստահ է, որ նման զարգացումներն այս կամ չափով հատուկ են նախքին կայսրությունների բոլոր ղեկավարներին և հասարակություններին։ Ինչպես հայտնի է, Ստալինյան բռնաճնշումների թիրախներ էին որոշակի սոցիալական խմբեր, ինչպես նաև ազգեր, այդ թվում հայերը։ Արդյոք այդ ազգերի թվում էին նաև ուկրաինացիները։ Պատասխանելով այդ հարցին, Հերանուշ Խառատյանը նշում է, որ իր տեղեկություններով ուկրաինացիները որպես ազգ բռնաճնշումների չեն ենթարկվել, սակայն 1930-ական թվականներին նրա կարծիքով կար որոշակի հատուկ բացասական վերաբերմունք, ինչը հանգեցրել է Գոլոդոմորի։ Խառատյանի համոզմամբ մարդիկ ուժեղ ձեռքի, կոշտ, ավտորիտար ղեկավարի կարիք են զգում այն դեպքում, երբ չեն բավարարվում իրենց կենսական կարիքները, երբ պետական մարմիններն անարդյունավետ են աշխատում, իսկ բյուրոկրատիան կոռումպացված է։ Ըստ ազգագրագետի, ժողովրդավարությունն առաջին հերթին պետական արդյունավետ համակարգն է, որտեղ պետության ցանկացած քաղաքացի կարող է օրինական ճանապարհով գտնել իրեն հուզող խնդիրների պատասխանը։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարեց, որ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահը կշարունակի աշխատանքը նոր պաշտոնում, որպես Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ։ Կարգավիճակի այս փոփոխությունն ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Մինսկի խմբի երյակ նախագահությունը մահացել է, նշում է բանակցային գործընթացի մասնագետ Արթուր Մարտիրոսյանը։ Մահացել էր ավելի վաղ, բայց հայտարարությունը հիմա է հնչում։ Իրենք ոչ մի գործնական համատեղ մոտեցում չեն ներկայացրել նույնիսկ պատերազմից հետո։ Որևէ մեկը դատապարտեց Ադրբեջանի կողմից ուժի կիրառումը, ինչ են իրենք ձեռնարկել պատերազմից հետո, ինչ են առաջարկել, ելույթներ են ունեցել, մտահոգություններ հայտնել, բայց համատեղ գործել չեն կարող։ Ամերիկյան կողմը սակայն պնդում է, որ պատրաստ են աջակցել Հայաստանին ու Ադրբեջանին խաղաղության պայմանագրի կնքման հարցում, այդ թվում նաև Մինսկի խմբի ձևաչափում։
Դա թուրիմացություն է, ԱՄՆ-ն չի կարող ռուսների հետ ինչ-որ բանի մասին պայմանավորվել։ Չի գործում անգամ այն թեժ կապը, որ հաստատվել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ու Պենտագոնի միջև։ Ինչ համանախագահության մասին կարող է խոսք գնալ։ Իրենք կարող են հայտարարություններ անել, բայց գործնականորեն կողմերի վրա ազդել չեն կարող։ Եթե կարող են, արդեն պետք է առած լինեն։ Հիմա նրանք գործելու են որպես առանձին պետություններ։ Ես Միացյալ Նահանգների կողմից չլսեցի օրինակ որևէ բառ ուղված Ադրբեջանին, որը պետք է դատապարտեր շարունակվող ուժի կիրառումը։ Իհարկե ռուսական կողմն էլ երբեք այդպիսի հասցեական դատապարտումներով հանդես չի եկել, որովհետև ինքն էլ ունի իր շահերը, խաղապահ ուժը մցրել այնտեղ, ինքը կողմերի հետ անմիջական է բանակցում, ոչ թե երյակ ձևաչափով։ Հայաստանի համար ինչ դժվարություններ է ստեղծում Մինսկի խմբի այս վիճակը, երբ ընդանում են այսպես կոչված խաղաղության պայմանագրի նախապատրաստման շուրջ բանակցությունները։ Պարզ է, որ այդ խումբը գոյություն չունի, այլապես Փաշինյանը միջնորդության համար չեր դիմի Եվրամիությանը, բայց Եվրամիությունը չի կարող անվտանգության երաշխիքներ ներկայացնել, նա իր շահերն ունի տարածաշրջանում, իհարկե ունի նաև արժեքներ, բայց նաև շահեր ունի։ Մենք շատ լավ պետք է հասկանանք, թե ինչ շահեր ունի Եվրամիությունը, և շատ լավ գիտակցենք նաև, որ այդ կառույցն առաջնորդվելու է ոչ թե արժեքներով, այլ շահերով։ Այս շահն է ադրբեջանական նավթն ու գազը հասցնել Եվրոպա։ Ալիևը բնականաբար ստանում է ավելի մեծ դերակատարություն արևմուտքի համար, քան Փաշինյանը։ Իրենք ինչ որ չափով որպես լծակ արժեքային դաշտից եկող հայտարարություններ կանեն, բայց բոլորը հասկանում են, որ իրենք կախվածության մեջ են լինելու Ադրբեջանից։ Հետևաբար պետք չէ ստեղծել պատրանքներ, թե այդ դաշտում մենք ունենք խաղաղության հովանավորներ։ Խաղաղության հովանավորողը այս պահին Ռուսաստանն է, և ոչ թե նրա համար, որ հայերի հանդեպ հատուկ դրական վերաբերմունք ունի, մեզ շատ է սիրում, բնավ ոչ, ուղղակի դա իր շահերից է բխում։ Իսկ թե խաղաղության պայմանագիրն ինչ հետևանքներ կունենա, պարզ է բոլորին։ Ասել ես Ա, կասես նաև Բ։ Եթե դու ճանաչում ես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը ներառյալ, ապա շատ տրամաբանական են հաջորդող քայլերը։ Մյուս քայլով նույն եվրոպացիները, այսպես կոչված միջազգային հանրությունը, Հայաստանի առաջ հարց կդնեն. իսկ ինչ գործ ունեն ձեր զինված ուժերը Ադրբեջանի տարածքում, ինչու են ձեր անձնագրերը, դրամը, բանկերը գործում այդ տարածքում։ Առաջիկայում Արցախը ծանր կացության մեջ կարող է հայտնվել, դրա համար Արցախի նախագահի հայտարարությունն ինձ չի զարմացնում, նրանք հասկանում են, ուր է տանում այս խաղը։ Փաստացի Հայաստանը մի կողմ է քաշվում, Արցախը մնում է միայնակ Ադրբեջանի դեմ, իրենց այլ բան չի մնում, քան պայմանավորվել ռուսների հետ։